Արմանը ժամկետային ծառայության էր զորակոչվել Շիրակի մարզի Մեղրաշատ գյուղից։ Արդեն ժամկետային ծառայության ընթացքում էր հասկացել, որ դեռ երկար շարունակելու է համազգեստ գրել։ Ինքը մեր միակ զավակն էր, հայրը նամանավանդ միշտ թեմ է եղել, որ ինքը զինվորական դառնար, ու միշտ ծիծաղելով նախ Գյումրվա հումոր շատ ուներ, ասում էր, «Բա դու խելոք մնա, ես գեներալ կդառնամ, հետո կամաճես, որ ինձ չես թողել զինվոր դառնալու»։ Պատվոգրերն ու շնորհակալագրերն էլ իրենց հերթին են վկայում։ Արմանն արժանապատվորեն ավարտել էր պարտադիր ժամկետային ծառայությունն ու վերադարձել հայրենի գյուղ, ընդունվել Շիրակի պետական համալսարանի ռազմագիտության ֆակուլտետ։ Զուգահեռ անցել էր պայմանագրային ծառայության հայկական բանակի ստորաբաժանումներից մեկում։ Շատ լավ էր իրեն դրսևորել ու քանի որ ուսանողել էր բարձրագույն հաստատությունում, այնտեղ ասել էին, որ սեպտեմբերի 15-ից հետո պիտի Վազգեն Սարգսյան իրեն ուղարկեն 6 ամսով սովորելու ու հետ վերադառնալու։ Ինքը շատ ուրախ էր։ 2020-ին հայրենիքի պաշտպանության համար մարտերին մասնակցող ստորաբաժանումներին օգնության հասնելու նպատակով ծառայակիցների հետ օժանդակ ուժերի կազմում մեկնեց մարտական գործողությունների նախանշված վայր։ Ինքը Ուջեպկա սովորել էր BMP-ի նավոճիկ։ Քննությունը հանձնել էր շատ լավ ու իրան նախ ինքը սկզբից պիտի սովորեր տանկի վարորդ, ինչ, հետո որ տեսել էին ինքը համակարգիչ շատ լավ գիտի ու քննությունները շատ լավ է հանձնում, իրան արագ տեղափոխել են ու ինքը BMP-ի նավոճիկն էր։ Հոկտեմբերի 19-ին հերթական առաջադրանքի կատարման ընթացքում Արմանը զոհվեց։ Մենք շատ մոտ ընկեր ունենք, Էջմիածինից են, իրենք երկու զավակ են կորցրել, Գեղամն ու Նուշիկը, իրենք մեզանից շուտ են ունեցել։ Ու միշտ իրենք էին ասում, որ դու չես պատկերացնի, ինչքան կփոխվի ձեր տունը։ Ես միշտ պատմում էի, թե Նուշ հավատում ես, մենք տանը ոչ մի բան չունենք խոսալու։ Ես դպրոցից տուն եմ գալիս, վերջ, էդ է իմ մեր առօրյան, հարց չունենք իրար տալու, չգիտեմ, ուզում ենք շուտ մտնի, քնենք, այդ վիճակներ։ Ինքը ասում էր, չէ, դու կտեսնես ոնց կփոխվի, ես երկու երեխա եմ կորցրել ու ուրիշ աչքերով եմ նայում ու ճիշտ էր ասում, շատ բան փոխեց, շատ այս փոքրիկ կարծես լույսի շող լինի էլի մեր տան մեջ։ Արմանը ընտանիքի միակ զավակն էր, Մանուկյանների հարկի տակ ամեն անկյունում կուչ եկած ծանր լռությունը հետզհետե էլ ավելի ճնշող էր դառնում։ Գիտեին, որ ապրելու տենչը կարթնանա միայն Արմանի վերածնունդով, ու 4 տարիների համառ պայքարի արդյունքում լույս աշխարհ եկավ կրտսեր Արմանը։ Ես ուզում եմ, որ ամեն տղու տեղը ծնվին այդ տղաները։ Մենք էլ այս ցևի ենք հաղթում, ապրելով, ապրեցնելով, կյանք տալով նորից նոր Արմանին, նոր Մխիտարներին, նոր Նարեկներին, նոր Սամվելներին, բոլորին։ Կորուստը հաղթահարելու լավագույն ընտրությունը վերագտնումի ճանապարհով անցնելն է, 4 տարիների համառ պայքարի ճանապարհին, որքան փորձություններ են հաղթահարել, քանի անգամ են ստիպված եղել նախ իրենց հաղթել։ Իսկ մեծ հաղթանակը եւս մեկ անգամ շարունակվելու պարգևն էր, այս անգամ արդեն կրտսեր Արմանով, որ նաեւ նրանով շարունակվի վառ մնալ հայի տան ճրագը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։